Շնորհակալություն, պատվարժան դատարան, դատավարության հարգարժան մասնակիցներ, կփորձեմ կարճ այս անգամ առարկել, ի դեպ, ինչպես նախորդ անգամ դատարանը տեղին նկատեց, ես նաև գրավոր դիրքորոշում եմ ներկայացնելու նշված միջնորդության վերաբերյալ կարծիքների Չնկատեց, առաջարկեց։ Ես ընդունեցի այդ առաջարկը։ Իսկապես եւս մեկ անգամ շատ հակիրճ արձանագրում ենք, որ բոլոր դեպքերում Սահմանադրական դատարանի որոշման պայմաններում չի կարող լինել մեղադրյալի կարգավիճակ առանց մեղադրանքի եւ այդ իմաստով առարկում ենք նախագահողի գործողությունների դեմ, որոշակի իմաստով իհարկե նիստերի քարտուղարն էր ներկայացնում, բայց նախագահողն է նախորդող դատական նիստերին մշտապես համաձայնվել է նշված դիրքորոշման հետ, մեր առարկությունը չի ընդունել, բայց նաև առիթից օգտվելով ցանկանում եմ դատարանի, դատավարության մասնակիցների, ներկաների Սուրբ Հարության տոնը շնորհավորել եւ իսկապես կարծում եմ Հարության տոնը նաև խորհուրդ ունի, այն է, որ ի վերջո ցանկացած անարդարություն ունի վերջ եւ ամեն անարդարության վերջը արդարության գերակայությունն է։ Այսքանը, շնորհակալություն։